Ռուսկանությունը հայտարարություն է տարածել, ես դեռ անելիքներ ունեմ այս պաշտոնում եւ մեր երկրում։ Դե ոչ կորեկտ են այդ լրատվամիջոցները սկզբնապատկերը որտեղից է, որովհետեւ իրականում իրականությանը չի համապատասխանում։ Ցուցակները ճշտելու գործընթացն արդեն ավարտվել է։ Ոչ, դեռ շարունակում է։ Շարունակում է։ Ընթացքում ձեզ կտեղեկացնենք, ավարտելուց հետո կտեղեկացնենք։ Ասելիս ընթացքում արդեն նշեցիք, որ անճշտություններ կան, դրանց թիվը։ Իհարկե կան, դե հնարավոր է, այո։ Ավելի շատն են, հնարավոր է։ Դե չեմ կարող ասել։ Ես նախկինում չեմ տիրապետում թվերին, ես Երևան, ճիշտ է, էլի Երևանում, հա, Երևանի մասով ասեմ, հնարավոր է ելնի, համեմատենք, ավարտենք, համեմատենք, նոր կասեմ։ Երբ կավարտենք, որ ձեզ։ Կավարտենք, շուտով կավարտենք։ Վեր բան չասեցի, շուտով կավարտենք։ Ոնց կներեք, կային, որ դուք պատրաստում եք արտակարգ։ Նոր ես պատ։ Կներեք, ինձ չշացայեք։ Նոր ես պատասխանեցի, որովհետեւ չեմ պատրաստում գնալ, ես մնում եմ հայրենիքում, իմ երեխաները պետք է մեծանա մեր հայրենիքում։